Հայկթորոյանը գրում է. Հարգելի հայրենակիցներ, հիմնականում իշխանության աջակիցներ, փորձեմ մի փոքր ձեզ հետ զրուցեմ։ Նկարում երևացող մեկնաբանություն գրած տվյալ երևույթը Սոֆիա Հովսեփյանն է, Գեղցի Սոֆիան։ Գեղցի Սոֆիային չէիք ճանաչի, եթե նա ժամանակին տեղավորված չլիներ Փաշինյանի թիմում և չձևացներ, որ նա հեղափոխական է։ Նրան ևս Նիկոլ Փաշինյանը վստահում էր, ինչպես Թորոսյանին, Թագուհուն կամ նման շատ-շատերին։ Այս երևույթը, Սոֆիկը, 2018 թվականից հետո նշանակվեց Շիրակի մարզի փողմարզպետ, հետո ԿՊՅ-ով անցավ ԱԺ պատգամավոր, ինչպես այսօր Թորոսյանն է։ Պարզապես Սոֆիկը կարծելով, որ 2020 թվականին ԿՊ-ն խորտակվում է, ինչպես Թագուհի ներկարծում, ինչպես Մարության Հայկոն, և լքեցին ԿՊ-ն ու դարձան աբիժնիկներ, բայց ոչ թե աբիժնիկ դարձան ԿՊ-ից, այլ նաև հայ ժողովրդի մեծամասնությունից, որոնք վստահեցին ԿՊ-ին և նորից ընտրեցին ԿՊ-ին։ Օրեր առաջ, երբ վարչապետի ծննդյան օրվա հետ կապված գրառում էի կատարել, Սոֆիան քիթ մցրել էր իմ գրառման մեկնաբանության մեջ։ Երբ իրեն քաղաքավարի պատասխանեցի ու պատասխանից միացան հետևորդներիցս ավելի քան 100 մարդ, նույն Գեղցի Սոֆիան հարկ համարեց բոլորիս անվանել ժեխեր։ Հետո ասում է, որ այս երկիրը տգետ թրքասերներից մի օր կազատվի։ Իհարկե, Սոֆիան չի ցանկանա ընդունել, որ այդ թրքասերը ինքն է, որ եթե հեղափոխություն չլիներ, Սոֆիան հեռախոսի գումար չէր էլ ունենա, որ Facebook-ից օգտվեր, այսօր ինքն էլ է զարմացած, որ 3-4 տարի առաջ ինքը փողմարզպետ է եղել, որ ինքը ազգային ժողովում պատգամավոր է եղել։ Այս մասին չէի գրի, եթե Թորոսյան Արսենը այսօր փորձ չկատարեր նորից վարկաբեկել ԿՊ-ին իր մտքի գոհարներով։ Վաղը չզարմանաք, որ Թորոսյանը ևս մեզ անվանի թրքասերներ ու ժեխեր։ Ցավում է, որ իշխանության աջակիցների մեջ կան մարդիկ, որոնք գերադասում են լռել, կարծելով, որ եթե քննադատեն, դրանից ԿՊ-ն կտուժի, չհասկանալով, որ լռելով ոչ միայն ԿՊ-ին չեն օգնում, այլ նաև ԿՊ-ին են վնասում, ժողովրդին էլ։ Հայկ Թորոյան։ Պուիկին դրա մետաստազներին վերջնականապես աղբամանը գցելու ժամանակը գնալով մոտ է դառնում։ Կորե գրողիցոց բոլորդ, էշեր։ Ամեն բան իր ժամն ունի, ոչ շուտ, ոչ էլ ուշ չի լինում, ամեն ինչ գրանցված է, եթե ոչ մարդկային թղթապանակներում, ապա վերին հիշողությունը ամեն մանրու գրանցում է իր էներգետիկ համակարգում, ասածս ֆիզիկա է, դրանից չես փախնի։ Ոչ մեկս անպատասխան չենք մնալու, ամեն բան գնահատվում է վաղթի ուշ, ափսոս, որ շատերը չեն տեսնում, որ գնահատվել է փաստացի է, մինուսով թե պլյուսով գնահատականը կախված է անցածիցդ առազներիցդ, ոչ թե կուրորեն հավատալ է պետք դրան, այլ աչքաբաց տեսնել է պետք, համոզվել, որ դա այդպես է։ Որպեսզի ցանկացած իրավիճակում կարողանաս կարևորը երկրորդականից զատես, պիտի նախքան որոշումդ ընտրելու հնարավորություն ունենաս, ինչը ընտրեցիր, միայն դրանից է ձևավորվում, թե դու ով ես։ Մարդն ազատ պիտի որոշի իրով լինելը։ Հետ գրություն։ Ցանկացած դրական կամ բացասական աղբյուր ճանապարհ է բացում, մնում է մարդ ինքնուրույն կարողանա որոշի, թե որ աղբրի ջրով է ծարավը հագեցնում։ Կինոռեժիսոր Հրանտ Վարդանյան։ Ռազմագետ Կարեն Հովանեսյանը գրում է. Երբ ես պնդում եմ, որ Ադրբեջանին չի հետաքրքրում ճանապարհը, երբ ես պնդում եմ, որ Ադրբեջանը Թուրքիա տանդեմին պետք է մեր ստորագրությամբ լեգիտիմ միջանցք միայն նրա համար, որ իրենց գազամուղներն ու նավթամուղները անցկացնեն, որոշ վայվելուցաբաներ շարունակում են համառորեն իրենց կապրոնից էշը առաջ տանել։ Բաքվի բռնապետը այսօր հաստատել է Նախիջևանի զարգացման 2020-2027 թվականների զարգացման պետական ծրագիրը, որում նշվում է, որ այսպես ասած Զանգեզուրյան միջանցքի բացմանը զուգահեռ կկառուցվի գազամուղ դեպի Թուրքիա։ Իդեպ մի քանի օր առաջ ես այս թեմային անդրադարձել էի, եթե կհիշեք, նշել էի, որ Թուրքիային և Ադրբեջանին հարկավոր չի ճանապարհ, նրանց պետք է պարզապես տարածք, մեր ստորագրությամբ լեգիտիմ տարածք, որ հետո նաև Վրաստանով անցնողները տեղափոխեն այնտեղ։ Ադրբեջան իրան տանդեմի այս փուլում դերևս դիվանագիտական կրակոցները կարող են վերածվել զենքերի կրակոցների, եթե Ադրբեջանը շարունակի նման վարկ դրսևորի։ Բաքվի բռնապետը կամ սխալ հաշվարկներ է կատարել, կամ շատ լավ ուղեղը լվացել են, կամ էլ պարզապես գլուխը կորցրել է 2020-ին ունեցած ռազմական հաջողությունից։ Եթե այսօր Բաքվի բռնապետի բոլոր քայլերը մեզանից տարածք պոկելն է միջանցքի տեսքով, ապա անհասկանալի է նրա ձեռքերը վառվող կրակի մեջ մտցնելու հանգամանքը Իրանի դեպքում։ Եթե Իրանի հետ ունենա ռազմական բախում, ապա Իրանի տարածքները, որտեղով ենթադրաբար ուզում է անցկացնել երկաթգից, ճանապարհ, գազամուխ և այլն, դառնում են ռազմիդաշտ։
Կարծում եմ, որ Բաքվի բռնապետին համոզել են, որ ինքը Իրանի դեմ ռազմական գործողություններ սկսելու դեպքում այն տարածվելու է Իրանի տարածքում, այլ ոչ թե Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող տարածքներում, առավել ևս այն հատվածներում, որտեղ կառուցել է օդանավակայաններ։ Նպատակ ունի կառուցելու գազամուխ, երկաթգիծ ճանապարհ։ Մի խոսքով, Բաքվի բռնապետի մոտ բավականին խառն են հարևաններից պահանջատիրության հաջորդականությունները և մեկը մյուսին հակասող, վնասող պահանջատիրություններ ունի։ Վահրամ Աթանեսյանը գրում է. Մեր ժողովրդի դեմ առաջին լուրջ դավադրությունը կազմակերպվել է 1996 թվականին։ Ոչ մի տրամաբանության չէր տրվում, որ երկու տարի առաջ Ադրբեջանի հետ դաժանագույն պատերազմ շահած Լեռնային Ղարաբաղը և նրա հայ բնակչությունը կորստից, բնաջնջումից կամ տոտալ դեպորտացիայից փրկած իշխանությունը կարող է ժողովրդի մեծամասնության համար ընդունելի չլինել։ Ընդդիմությունը գնաց հայ ժողովրդի ռազմաքաղաքական հաջողությունը մարմնավորող իշխանության և քաղաքական ուժի զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատարի ապալեգիտացման, հեղինակազրկման, հայկական պետությունը միջազգայնորեն մարգինալացնելու կանխածրագրի իրականացմանը։ Փաստացի դա չհաջողվեց։ Քաղաքական առումով Հայաստանը խոցվեց։ Նախագահ Տեր-Պետրոսյանը փորձեց կորուստը վերականգնել ՀՀԿ Լիսաբոնի գագաթնաժողովում, և եթե միջազգային հանրությունը նրան հասկացավ և որոշակյորեն նույնիսկ ընդառաջեց, վետոյի դիմաց Հայաստանը չենթարկելով մեկուսացման կամ պատժամիջոցների, ապա հայրենական ընդդիմությունը չմարսեց իր ֆիասկոն, չկարողացավ պետության շահը բարձր դասել սեփական թունամտությունից կամ շարունակեց մնալ արտաքին ուժերի կամակատար և մոգոնեց 1998-ի փետրվարի 3-ը։ Համաշխարհային պատմությունը երկրորդ նման դեպք չգիտի, երբ պատերազմ շահած առաջնորդին մեղսագրվի պարտվողականություն։ Դա զուտ հայկական նոնսենս է, որ այսօր իր ողջ այլանդակությամբ հառնում է։ Պատկերացնում եք, Արցախում նախագահից պահանջում են արգելափակել դեպի Հայաստան և հակառակ ուղղությամբ քաղաքացիների տեղաշարժը։ Մահ կամ ազատություն, չմիամտանաք, դավադրությունը շարունակվում է։ Ղարաբաղցու ասած այ մորձից կտրողներ, դուք էլ եք խոսում։ Պատերազմ իր իշխանության օրոք 5 շրջան կորցրած Հեյդար Ալիևին Ադրբեջանով մեկ համազգային առաջնորդ կարգեցին, արձաններ, կիսանդիրներ կանգնեցրին, նրա անունով օդանավակայան, մշակութամարզական համալիր կոչեցին, պանցացրին և պանցացնում են, այնքան որ իրենց առաջին հանրապետություն են մոռանում, մոռացության տալիս։ Չի եղել, Ադրբեջանը Հեյդար Ալիևն է ստեղծել, նույնը արեցիք դուք, ամեն ինչ և բոլորին ուրացակ։ Չի եղել, ձեզ վերագրեցիք շարժումը, պատերազմը, ռազմական հաջողությունը, այնքան որ երկրի հիմնադիր նախագահի նույնիսկ հոբելյանները չշնորհավորեցիք, մարդու ձեր ճանապարհի, ձեր երթի առաջնորդի անձնական ծանր օրերով մի ցավակցական խոսք չասացիք։ Չկա, չի եղել, դուք էլ եք խոսում, ինչից եք խոսում, ինչ եք ասում, ուրացողին ուրացում, կամ ինչպես Հենդրիկ Իգիթյանը Գորբաչովին ասել, թողեք այս ժողովուրդը մի նպատակի շուրջ խմբվի։ Լքեցեք հրապարակը, այս ժողովուրդը ձեր վերադարձի հավանականությունից ավելի է դիվոտում, քան նույնիսկ թուրքից։ Չեք հասկացել, հասկացել եք, գիտեք, ուղղակի ուզում եք առի դեպս ապացուցված տեսնել, որ թուրքը ձեզնից վատ է, նողկալի է։ Վահրամ Աթանեսյան։